Մայիսի 31-ին տեղի ունեցավ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը, որը վարում էր խորհրդի նախագահ, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նիստի մասնակիցները դիտեցին Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով 2010 թվականի ընթացքում կատարված աշխատանքների մասին պատմող տեսաֆիլմ։ Հաշվետու զեկույցով հանդես եկավ հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը։ Հոգաբարձուների խորհրդի անդամներին ներկայացվեց հիմնադրամի վերստուգիչ հանձնաժողովի և Grand Thornton հաշվեքնիչ կազմակերպության եզրակացությունը, որից հետո նիստի մասնակիցները քննարկեցին հոգաբարձուների խորհրդի փոխնախագահ Գագիկ Հարությունյանի զեկույցը նախորդ տարիների աշխատանքների, հետագա զարգացումների, հիմնախնդիրների ու դրանց լուծումների մասին։ Տարեկան հաշվետու նիստին մասնակցելու նպատակով Հայաստան ժամանած հոգաբարձուներն ու տեղական մարմինների ներկայացուցիչները եղան Լեռնային Ղարաբաղում և Հայաստանի մարզերում, որտեղ ծանոթացան հիմնադրամի իրագործումներին, մասնակցեցին ավարտված ծրագրերի բացման արարողություններին։ Թեև Հայաստան համահայկական հիմնադրամը ծրագրեր է իրականացնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գրեթե ողջ տարածքում, սակայն այցելության նշանակետը Շուշին էր, որի վերականգնումը վերջին տարիների առաջնահերթություններից է։ Հիմնադրամի հոգաբարձուներն ու տեղական մարմինների ներկայացուցիչները Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի և այլ պաշտոնատար անձանց հետ մասնակցեցին քաղաքի մուտքը համարվող Ղազանչեցոց փողոցի բացման արարողությանը։ Շուրջ 800 մետր երկարություն ունեցող փողոցը, որը նախկինում կարելի է ասել անանցանելի էր, այսօր արդեն լիովին բարեկարգ է։ Այս դարպասով է Շուշին ընդունելու իր հյուրերին։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով բարեկարգվել են նաև Արամ Մանուկյան, Գարեգին Նժդեհ փողոցները, իսկ Պրոշյան և Հախումյան փողոցներում շինարարական աշխատանքներ են ընթանում։ Ավարտված ևս մեկ իրագործում, Շուշիում բացվեց քաղաքային գրադարանի հիմնովին նորոգված շենքը։ Սա մեր համահայկական հիմնադրամի հրաշքներից մեկն է։ Ես ուզում եմ, որ մեր ողջ հայությունը իմանա, որ մենք շատ շնորհակալ ենք այս զորավոր աջակցության համար, այս միաբանության համար, որի շնորհիվ մենք կարողանում ենք դերակառուցել մար Հայաստանը և մանավանդ ազատագրված դեր պատերազմականի սահմանում գտնվող արցախահայոց աշխարհը։ Վերակառուցված գրադարանն ունի անհրաժեշտ գույքով կահավորված գրապահոց, ընդարձակ ընթերցասրա, որոնք մոտ ապագայում կհագեցվեն նաև ժամանակակից համակարգչային տեխնիկայով։ Հիմնադրամի պատվիրակությանը Ստեփանակերտում ընդունեց Լեռնային Ղարաբաղի վարչապետ Արա Հարությունյանը։ Վարչապետն ու հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը ներկայացրեցին ծրագրային առաջնահերթություններն ու հիմնադրամ կառավարություն համագործակցությունը։ Վարչապետի ուղեկցությամբ հիմնադրամի պատվիրակությունն այցելեց Հադրութի շրջանի Տող գյուղ, մասնակցելու արվեստի դպրոցի բացման արարողությանը։ Հավաքվել էին, որպեսզի տոնեին Տող դպրոցի առաջին փուլի ավարտը։ Եվ այդ ժամանակ Լեռնային Ղարաբաղի վարչապետը ձեզ խոսք տվեց, որ մի քանի տարի անց նաև կառուցվի երկրորդ մասը։ Եվ այսօր մենք բոլորս ներկա ենք այս շատ կարևոր իրադարձանը։ Հայաստան հիմնադրամի Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան շրջանի տեղական մարմնի հատկացրած միջոցներով 2 տարի առաջ կառուցվել էր Տողի դպրոցի ուսումնական մասնաշենքը։ Աչակողմյան և մարզական մասնաշենքերի հիմնանորոգմամբ ու կահավորմամբ հիմնադրամն ամբողջացրել է կրթական այս համալիրը։ Հասել ենք այս հեքիաթային պայմաններին, շնորհիվ բարերարներին։ Եթե դա չլիներ, իհարկե այս հրաշքը տեղի չէր ունենա։ Վերակառուցումից հետո հանդիսավոր պայմաններում բացվեց նաև Ասկերանի շրջանի Նորագյուղ համայնքի ջրամատակարարման ներքին ցանցը։ 1500 բնակիչ ունեցող գյուղն այսուհետ ապահովված կլինի շուրջօրյա ջրամատակարարմամբ։ Հանդիսավոր արարողությունների մասնակցելու առիթներ եղան նաև Հայաստանի մարզերում ու Երևանում։
Լոռու մարզում հիմնադրամի պատվիրակության արչև իր հյուրընկալ դռները բացեց Վանաձորի համար 30 մանկապարտեզը, որը կահավորվել է Հունաստանի տեղական մարմնի հատկացրած միջոցներով. Որդև ինքը չնայած հայկական ծագում ունի, բայց հայերենը մոռացած է, բայց ինքը զգում է, որ իր հայրենիքն այստեղ իր դունն է եւ անոր համար աճակցեցավ, մեր անգամից հայությունը զարթնեց իր մեջը։ 130 սան ունեցող մանկապարտեզը համալրվել է նոր մահճակալներով, սեղաններով ու աթոռներով, պահարաններով, խաղալիքներով, համակարգչային տեխնիկայով։ Բարեկարգվել է խաղահրապարակը, տեղադրվել են հանգստի ու խաղերի համար անհրաժեշտ պարագաներ։ Մենք երախտապարտ ենք ձեր մարդասիրական վերաբերմունքի համար։ Տաստված, որ ձեր նման բալերարներ շատ լինեն։ Դուք ձեր աղաքելությամբ նորից հաղորդեցիք մեր աշխատանքին։ Սեր մեր փոքրիկներին։ Շնորհակալություն։ Հաջորդ հանգրվանը Տավուշի Նոյեմբերյան քաղաքի հիվանդանոցն էր։ Մի ծրագիր, որն իրավամբ խորհրդանշում է հիմնադրամի համահայկականությունը։ Գերմանիայի, Շվեյցարիայի, Ավստրալիայի և Լիբանանի տեղական մարմինների համատեղ ջանքով արդիականացված առողջապահական այս հաստատությունն այսուհետ առավել արդյունավետությամբ կսպասարկի քաղաքի և հարակից բնակավայրերի ավելի քան 30,000 բնակչությանը։ Առողջապահության ոլորտում իրականացված եւս մեկ կարևոր ծրագրի բացմանը հիմնադրամի պատվիրակությունը ներկա եղավ Կոտայքի Չարենցավան քաղաքում, որտեղ Հոլանդիայի տեղական մարմնի եւ բժշկական կենտրոնի համաֆինանսավորմամբ հիմնովին նորոգվել է բժշկական կենտրոնի մանկաբարձական բաժանմունքը։ Շատ ծածր է ծնելիության տոկոսը 1.4, եթե չեմ սխալիր, եւ դա աշխարհի մեջ ամենածածրներից մեկն է։ Դա պետք է բարձրացնենք, պետք է բարձրացնենք միջոցներ ցերկարնելով և պայմաններ ստեղծելով։ Երևանում հիմնադրամի սփյուռքահայ գործընկերներն այցելեցին Շենգավիթի գիշերօթիկ մանկապարտեզ, որը հիմնովին նորոգվում է Մեծ Բրիտանիայի տեղական մարմնի հատկացրած միջոցներով։ Ու թեև նորոգումը դեռ լիովին ավարտված չէ, բայց պարզ տեսանելի է նվիրատուների և շինարարների հոգատարությունը։ Երեք տեսակ առաջնահերթ բան կա՝ ջուրն է, առողջապահական խնդիրներն է և կրթությունը։ Հիմա մենք որ մեկն էլ որ վերցնեինք դրանցից, ճիշտ էր ստացվելու։ Մի 2-3 տարի ընտրեցինք առողջապահությունը, հիմա ընտրում ենք մանկապարտեզը։ Երևանում հիմնադրամի պատվիրակությունն առիթ ունեցավ լինելու նաև Չայկովսկու անվան հանրակրթական երաժշտական դպրոցում, որտեղ իրականացվել է ոչ մեծ, բայց կարևոր մի ծրագիր։ Մրցիկ կարուտը լալով, գիտենք, որ մենք հայ ենք, և իպր հայ բարտականություն ունենք մենք հանդեպ մեր երկրին, մեր քույրերուն, եղբայրներուն Հայաստանի մեջ, այդ պատճառով, որ ամեն ծրագիր, որ հանցն գարդենք հիմնադրամի միջոցով, սրդանց և ոգվով գշարնագենք և գվերջացնենք այդ ծրագիրը։ Շվեյցարիայի հայության նվիրատվությամբ նորոգվել, կահավորվել և տեխնիկապես հագեցվել է ձայնադարանը։ Ծրագրի շրջանակում դպրոցը ստացել է նաև երաժշտական գործիքներ։ Ինձ համար ակնհայտ է, որ մրցանակները ավելի շատ պետք են ոչ թե ստացողներին, այլ Հայաստանի հանրությանը։ Արժանավոր գործերի ու մարդկանց մասին մեր հասարակության լայն շերտերը պետք է իմանան առաջին հերթին բարձր գնահատականների շնորհիվ։ Հիմնադրամի հոգաբարձուներն ու տեղական մարմինների ներկայացուցիչները մասնակից եղան նախագահի մրցանակի հանձնման արարողությանը։ Ֆրանսիայի Պողոսյան հիմնադրամն արդեն ավելի քան 10 տարի հանրապետության նախագահի անունից մրցանակներ է շնորհում գիտության և արվեստի բնագավառի գործիչներին, ինչպես նաև ցեղասպանության ճանաչման գործում մեծ ավանդներ դրած հայ և օտարազգի գիտնականներին։ Հայաստան համահայկական հիմնադրամն ամեն տարի այսպես ամփոփում է իր գործունեությունն ու շարունակում աշխատանքը, որպեսզի նոր իրագործումներով զորացնի Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը։